Նախորդ տարվա օգոստոսից մինչև այս տարվա փետրվար մայրաքաղաքից և մարզերից ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն կամ տարածքային բաժիններ անձնական ունեցվածքի գողությունների վերաբերյալ ահազանգեր էին հնչում, ընդ որում նույնաբովանդակ ահազանգեր։ Տուժողները կամ սրճեփ սարքերի տերեր կամ վճարային տերմինալներ ունեցող ընկերությունների ներկայացուցիչներ էին։ Միայն Երևանում 20-ից ավելի սրճեփ սարքեր թալանվել, հափշտակվել էր ոչ միայն սարքերի գումարը, այլև դրամընդունիչ սարքավորումները, որոնք բավական թանկ են։ Սրճեփ սարքերի դռները բացել են երկաթե լինգով, նույն եղանակով թալանել էին նաև 3 վճարային տերմինալ, փորձել էին թալանել ևս մեկը, սակայն հանցագործությունն ավարտին չէին հասցրել։ Երևանում կատարած գողություններն այսքանով չեն սահմանափակվում, ինչպես պարզվեց հետո, մի քանի բջջային հեռախոս էին գողացել բջջային հեռախոսների խանութից, դեղորայքու փող դեղատնից, փող էին գողացել նաև մրգերի խանութից։ Այս ընթացքում Լոռու և Շիրակի մարզերում թալանվեց յուրաքանչյուրում տասական սրճեփ սարք, Տավուշի, Կոտայքի, Արագածոտնի և Արարատի մարզերում էլ թալանվեցին 12 սրճեփ սարքեր։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները հանցագործությունները բացահայտելու, խմբի անդամների ինքնությունն ու գտնվելու վայրերը պարզելու նպատակով ծավալուն միջոցառումներ ձեռնարկեցին։ Միմյանց հաջորդող միջոցառումների արդյունքում էլ հետքերը գտան։ Փետրվարի 7-ին ժամը 19-ի սահմաններում գողություն կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին 23-ամյա Դավիթ Ղազարյանին, 20-ամյա Նորայր Հարությունյանին ու 45-ամյա Մուշեղ Խախնազարյանին։ Դավիթ Ղազարյանին իր մեքենայով հայտնաբերեցինք Շիրազի փողոցում, Նորայր Հարությունյանին ու Մուշեղ Խախնազարյանին Բաշիջարյան փողոցում։ Մեր տեղեկություններով Դավիթ Ղազարյանի ավտոմեքենայում կային իրեղեն ապացույցներ, մասնավորապես սրճեփ սարքերի դրամընդունիչները և անցագործության գործիք երկաթյա լինգը։ Որտեղից ձեր մոտ դրանք գողացել եմ։ Որտեղից եք գողացել։ Ու Երևանի տարբեր քաղաքից, տարբեր տեղերից շրջանների մասին։ Կհիշեք մոտ քանի անգամ։ Չէ, այնպես չեմ հիշում։ Ինչ եղանակով եք գողացել։ Դուռը բացել գողացել եմ։ Իսկ դուռն ինչով եք բացել։ Լոմիկով։ Մեքենայի սրահում երկաթյա լինգ հայտնաբերվեց, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Հարուցվել է քրեական գործ, դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։